Paravor vi merdere, haleluia, ortniale merder, Iisus Hristos. Սիրելի քուրիախպայներ, ինչպես կտեսնեք, գյանք փոխող անհրաժեշտ օրենքներ։ Այսօր մասին է, որ պիտի խոսինք այս մեր երկու տարբեր հաղորդաշարներուն, այս մեր երկու տարբեր ուղի եթերում։ Գրեցնեք այստեղ վերը 1-2-3-4 այս քիրքն է, որ մենք դպած ենք այսքե մի քանի տարի առաջ։ Այս քիրքի նպատակը պարզապես այդ էր, որպեսի հավատացյալը, նախ քրիստոնյա հավատացյալը, նախ իմանա, հասկնա, սորվի անհրաժեշտ կարևոր գետերը Սուրբ Գիրքի մեջ։ Ինչ է ավետարանը, ինչ կսորվեցնե ավետարանը, ինչ է ավետարանին նպատակը եւ ինչու համար է որ ավետարանը մենք պետք է լավ հասկանանք, որպեսզի փոխանցենք մեր 4 գողմիններուն։ Գյանք փոխող անհրաժեշտ օրենքներ այստեղ մի քանի շաբաթվա ընթացքին մենք պիտի փորձենք հստակապար փացադրել քեզ Տիդող ունգնտիր սիրելի քուրի եղբայր հայրենագից, որպեսի դու սորվիս հիմնական ավետարանի հիմքը, որպեսի կարողանաս վգայես։ Այս բանը հրին քանի որ դժբախտաբար շատ անգամներ մարդիկ, որ ավետարանը գուզեն փոխանցել ուրիշներուն, շատ ավելի, ինչպես ասեմ, անցնագետրոն ավետարան կքարոզեն, երազներ, վգայություններ իրենց կյանքին հետ կապված, բայց չեն գիտեր Սուրբ Գիրքը իսկապես ինչ կսե ավետարանի համար։ Ինչ է ավետարանը, ինչ է քրիստոնյական հիմքը, քրիստոնեության հիմքը, ուրտեղ են եկած է, ինչ է միտքը, ինչ պետք է ունենք, Աստված ինչ հրավ, ինչու այս ամբողջ Սուրբ Գիրքի պատմությունը, ինչ է նպատակը այս բոլորին, ինչու ստեղծված ենք, դժող, դրախ, մեղք, ինչ են այս բոլորը, ինչ պետք է գիտնա մարդը, Հիսուս խաչը ինչու ելավ, այդ խաչին իմաստը ինչ է, ինչու մենք պետք է ընդունենք Հիսուսը, ինչու դժող կա, ինչու հավիտնական դրախտ կա, հավիտնական գորուստ կա, ինչ են այս միտքը, ուրտեղ են եկած է, ինչու համար է, եւ այս բոլորն է որ մենք պիտի փորձենք քննարկել, անոնք քիչ առաջ ասի լավ գլավ որդուք ձեր թուղթերը, քրիչները եւ ձեր քրիչները եւ թուղթերը եւ ձեր սուբկիրները ձեր առաջ ունենակ, որ նոթակրեք։ Այս անշուշտ, եթե դերեգամի բիդի վիդյոալ ըլլայն չվոր հիմա այս ուղի եթերին գլա, որպեսի շատերը կարողանան վերստին նայեն և ինչու չէ ղրգեն և ուղարգեն այս վիդյոն դարպեր մարդկանց, բարզապես սորվեցնելու հիմքը այս ավետարանի, այս դուղ այս քիրքը, բրոշուրը, որ մենք ստեղծեցինք մի քանի տարիներ առաջ, մի քանի էջնոց է, շատ բարձ է, անշուշտ շատ խորունկ բաներ մենք կրնանք կրել, բայց այս բարզապես մի քանի էջնոց արենք, որ մարդկանց ցերկը մատչելի ձևով հասնի, որպեսի մարդը հասկնա, գարտալով վերանայի եւ հասկնա, ինչ է իրեն ինչ կանչված է, ինչ է իր գյանքին նպատակը։ Ամեն, հալելույա։ Գիտեք, քուրի եղբայրներ, հայրենագիցներ, ամեն ինչ ունի իր օրենքները։ Ֆիզիկական աշխարհը ունի իր ֆիզիկական օրենքները, դիեզերային օրենքներ կա, աշխարհային օրենքներ կա, ամեն ինչ իր օրենքները ունի, իր հիմնական կառավարող ուժ ունի։ Նաև հոգևոր աշխարհին մեջ մենք ունենք կարևոր հիմքեր, օրենքներ, որ պետք է գիտնանք։ Եվ այս հիմքի վրա է, որ մարդս Աստծո առջև պիտի ելնե մի օր։ Մենք կհավատանք, որ Աստված ստեղծեց մարդը։ Մենք ստեղծվածներ ենք Աստծո կողմեն։ Եվ քանի որ ստեղծվածներ ենք այն Աստծո կողմեն, որ ոչ ազգիս ունի եւ որ ոչ վերջ, այդ անսահման իմաստության Աստվածը, եթե ստեղծած է քեզ եւ ինձ նպատակի համար է, սխալմունք չես դու եւ ես, այս աշխարհի բոլոր ազգսպունքները սխալմունք չեն, այլ որոշված, ստեղծված նպատակի համար։ Եվ այդ նպատակն է, որ Աստված առաջին օրեն, որ ստեղծեց դիեզերքը եւ մարդը, այդ նպատակին կհետապնդի։ Մենք է որ մեր նպատակները կփոխվին, բայց Աստված իր նպատակը չի փոխել։ Ստեղծեց քեզ եւ ինձ, բոլոր դի ամբողջ դիեզերքը ստեղծեց, եւ այս ամբողջ դիեզերքին պիտի կա հաշիվ բանջելու նպատակ կա։ Եվ մենք այսօր այդ իմիջի այլոց կապրինք մինչեւ այդ վերջին օրը։ Առաջին օրենքը, առաջին բանը, որ դու պետք է գիտնաս, մարդ առառածը պետք է գիտնա, այդ է, որ Աստված սեր է։ Աստված սեր է։ Աստված մարդուս գսիր է։ Աստված Աստուծո մեջ կա սեր, ինքն է սերը։
Նպատակը Աստուծո մարդուն ստեղծելուն այդ էր, որ Աստված ստեղծեց մարդը, որպեսզի այդ սիրո մեջ, այդ հարաբերության մեջ մարդը ապրի։ Աստծո ծրագիրը այդ էր, որ երբ մարդը ստեղծեց թրախտավայր, եթե այն բարդեզին մեջ զետեղեց, նպատակը այդ էր, որ մարդը այդտեղ գադարյալ ապրի ուրախությամբ, բովանդակալից կյանք, լեցուն կյանք, արատ կյանք, ասեցեք աշխարհը լեցուցեք, դիրամիտեցեք, գերեք, խմեք, օրտնվեցեք, ուրախացեք։ Սկիզբը, նպատակը Աստծո մարդուս այս էր, սիրո արդյունքն է մարդը, ստեղծված ենք սիրո արդյունքով, ոչ արգած մնենք, աքսիդան ենք, ոչ ալ այսպես բադիժ է մեր գյանքը, այլ սիրո արդյունք է, որ Աստված ստեղծեց մարդը, եթե մի բարդեզին մեջ զետեղեց, եւ ասավ կացեք, լեցուցեք այս աշխարհը, ապրեցեք այդ աշխարհը։ Եւ նույնիսկ երբ դարիներ հետո, տարեր հետո Հիսուս եկավ, վերագանքնեց այդ միտքը Աստծո, երբ Հիսուս ասավ Հովանու դասին մեջ, ասավ, ես եկա, որպեսզի իմիններս կյանք ունենան եւ ալ ավելի կյանք, ահավասիկ, ալ ավելի կյանք ունենան։ Մարդկանց կյանքը թարնա բովանդակելից, հարուստ, օրտնված, այս էր նպատակը Աստծո։ Աստուծո նպատակը սերն է մարդուն համտեպ, որպեսի մարդը այդ նպատակին մեջ մտնե։ Աստուծո ծրագիրը այն սիրո ծրագիրն է, որպեսի մարդը այդ նպատակին մեջ մտնե։ Աստված գսե, այնքան սիրեց աշխարը, որ իր միածին որդին տվավ։ Քիչ հետո պիտի խոսինք այսօր մասին, սերն է, որ Աստուծո գթրթե աշխարը ստեղծել, դիեզերքը ստեղծել եւ մարդը ստեղծել։ Այսպես սկսավ Աստված, եթե մի բարդեզին մեջ։ Ինչ պատահեցավ, որ այսօր այդ վիճակի մեջ չենք։ Ահավասիկ այստեղ գրված է։ Մարդը բաժնուվեցավ Աստուծո մեջ։ Մարդը բաժնուվեցավ Աստուծո, ինչպես պատահեցավ այդ բանը, եթե մի բարդեզին մեջ։ Աստուծո սերը անչափ անսահման է սիրելիներ, որ Աստված մարդուս ազատ կամք բարգևեց, ընդրության կարողությունը բարգևեց, սիրո հետևանք է ընդրությունը։ Եթե մեկումը մեկը շատ կսիրե, ազատ կթողնե իր ընդրության մեջ, գրնա խրադել, գրնա ուղել, գրնա շտկել, բայց ազատ կթողնե իր ընդրության մեջ, քանի որ գսիրե, չի բռնապարեր այդ մարդուն, որ իր ընդրությունը փոխե, այլ սիրելով կթողե մարդուն, նույնիսկ եթե այդ ընդրությունը սխալ է։ Եվ այդ բանը պատահեցավ, Աստված այնքան սիրեց աշխարը, Ադամ եւ Եվային, որ դվավ այդ ընդրությունը, բայց ահավասիկ Ադամ եւ Եվան որոշեցին իրենք դարբեր ընդրության մեջ մտնել։ Աստծո ընդրությունը այդ էր, որ Հավիդյանը Սավիդենից, մարդը Աստծո հովանավորության տակ, ապրեր ուրախ, առատ, գադարյալ, բովանդակելից, ճշմարիտ, ուրախ կյանք։ Այս էր Աստծո ծրագիրը մարդուս համար։ Եվ Աստված ասավ Ադամ եւ Եվային, կացեք այս բոլորը լեցուցեք, կացեք լեցուցեք այս աշխարը, կացեք լեցուցեք եւ այսպես ապրեցեք իմ հովանավորության տակ։ Միայն այս երկու ծառերուն չտպնակ։ Ընդրությունը դրավ առաջ, որպեսի մարդը որոշե, ընդրե, թե արդյոք ինքը սիրտով պիտի հետևի Աստծո, արդյոք ինք գուզե իսկապես Աստծո ծրագիր, հավիտական ծրագրին մեջ մնա։ Փաստը ցույց կտա, պատմությունը մեզ ցույց կտա, որ այդպես չեղավ։ Մարդը որոշեց ինք դարբեր ծրագրի մեջ մտնել։ Մարդը որոշեց անդարբերը լալ Աստծո ծրագրին։ Մարդը որոշեց ինքնագամության մեջ Աստծո դված ուղղությանն դուրս գալ։ Մարդը ստեղծված էր հավիտենական սիրելիներ։ Եվ մարդը մինչև այսօր հավիտյան է, հավիտենական է։ Այդ հավիտենականության ընդրությունը մարդուս ցերքը դրվեցավ։ Մարդը ընդրեց իր հավիտենականությունը իր ծևերով եւ ոչ թե ինչպես Աստված ինք ասավ։ Եվ այս ընդրությունը, որ մարդը երբ գնդրե իր ծևերը, իր մտածելակերպը, իր գամքը, ինք տեսավ բդուղը գսեր, գդուղը քաղցրեր, համով էր, քեղեցիկ էր եւ մորցավ
Աստուծո ծրագրին մեջ մնալ, Աստուծո ծրագրեն դուրս ելավ։ Եվ երբ որ Աստուծո ծրագրեն դուրս ելավ, ահավասիկ Հավիդյան ինգավ այն ծրագրեն։ Այստեղ շատ կարևոր է այս թեման։ Հավիդյան ապրիլ, բայց ոչ թե Աստուծո ծրագրի մեջ։ Ահավասիկ ինչ պատահեցավ մեր նախկիններուն։ Այո, Հավիդյան պիտի ապրեին Աստուծո ծրագրի մեջ, բայց մարդը որոշեց անչատված ըլլալ Աստուծմե Հավիդյան իր ծրագրին մեջ։ Եվ իր մարդուս ծրագիրը թրախտավայր ծրագիրը չէ, այլ Աստուծմե հերու ծրագիր է։ Գիտեք, Աստված Ադամ և Հավային ասավ հետևյալ խոսքը. Այս բդուղեն մի ուտեք, այն օրը, որ ուտեք, պիտի մեռնիք։ Ադամ և Հավան գերան, ծննդոց մեր երրորդ գլուխը այդպես կսորվեցնե, գերան այդ բդուղեն, բայց չմեռան, դեռ ապրեցան։ Աստուծո խոսքը ֆիզիկական մահուն մասին չէր, այլ հոգևոր բաժանման մասին էր։ Մեռնիլը, որ Աստված ասավ պիտի մեռնիք, ասել է, որ Հավիդյանս Հավիդանից պիտի բաժանվեք ինձանից, էլ իրար հետ չենք, էլ իրար հետ պիտի չգապնվենք, դու պիտի չկարողանաս իմ հետ խոսալ, ես էլ պիտի չկարողանամ քո հետ խոսամ, մենք պիտի բաժանվենք իրար մեջ, քանի որ դու ընդրեցիր քո ճանապարհը, Հավիդյանս Հավիդենից Աստուծո մեհերու։ Այս է, որ գադարվեցավ, եթե մի բարդեզին մեջ, և մարդը ստացավ իր անհնազանդության վարձքը, որն է Հավիդյանս բաժանում Աստուծմե, և Հավիդյանս բաժանում Սուրբ Գիրքը մեզ գսե մա, հոգևոր մա։ Հրոմայեցից 6-րդ գլխում մեջ գսե, և մեղքին վարձքը մա է, Հավիդենական բաժանում է։ Ուրեմն, եթե հիմա մենք ոչ մեկ բան չունենք, և եթե Աստված ոչ մեկ բան չներ, այսպես մնար, եթե մի բարդեզին այս վիճակի մեջ եթե մնար, սիրելի քուր եղբայրներ, մենք Հավիդյանս Հավիդենից Աստուծմե հերու էինք, մեկ խոսքով դժողքը, դժողքը բնականաբար արդյունք է Հավիդյանս Հավիդենից ոչ Աստծո ծրագրին մեջ մտնելու ընդրությունը, ուսամ հասկացուցի, եւ որ մարդը գնդրե Աստծո ծրագրի մեջ չմտնել, իր բնական վիճակը այդ է, որ ինք բաժնված է Աստուծմե։ Բոլորը մեղանչեցին և բոլորը ինգան Աստծո պարգեն գսե Հրոմայեցիս 3:23։ Բոլորը անչատվեցան Աստծո պարգեն, բոլորը հերացան ինգան Աստծո պարգեն, հարաբերություններեն։ Եվ այս բանայցավ բարզապես, երբ մարդը ընդրեց ոչ թե Աստծո ծրագրի մեջ մնալ, այլ իր ծրագիրը ստեղծելը։ Եվ Աստուծո ծրագիրը Հավիդենական թրախտ Աստծո ներկայության մեջ, մարդուս ծրագիրը Հավիդենական գրնամսել հերավոր Աստուծմե հերու ծրագիր, որուն արդյունքը պիտի ըլլա դժոխք։ Եվ այս շատ կարևոր է, մարդը իր սեփական միջոցներով փորձեց մտնել Աստծո ծրագրին մեջ, բայց այդպես չի։ Աստված ասավ, երբ թուն ինձ մե այս ընդրությունը ընես ինձ մեհերու, վստահ եղիր, որ բաժանում պիտի ըլլա։ Եվ այդ բաժանումը ոչ մեկը չգրնար գաբել իրար, բաժնված է մարդը Աստուծմե, այստեղ գրված է, մարդը բաժնված է Աստուծմե, որ չափ մարդը, հետո փորձեցին, գիտեք, ամբողջ 5 դակարան մեզ գսորվեցին, մարդը փորձեց մարդկային ծևերով, զոհողություններ, փիլիսոպայություններ, բարի քորձեր, ինչ որ ընես, երբ որ մարդը Աստուծմե բաժնված է, բաժնված է։ Անոր համար, երբ որ շատեր այսպես հավատքի բաներու մասին կխոսինք, շատեր գսեն, ես փարիքորդ շատ կնեմ, աղքատներուն գուդամ, մեկումը չարություն չեմ աներ, մեկումը քեշ բաներ չեմ սեր եւ այլն, բայց ասեմ ցեզի, մարդը ինչ որալ ընե, բաժնված է Աստուծմե, մեկ խոսքով, ինչ որալ ընե, դժոխք պիտի դերտա, դժոխքը այն դեղն է, որ Աստված իր Հավիդենական ծրագրեն քեզ հանած է, քանի որ դու ելար այդ տեղեն։ Հավիդենական ծրագիր գա Աստուծո հետ, Հավիդենական ծրագիր գա Աստուծմե հերու, փախուշ չգա, մարդս կամ Աստուծո հետ է Հավիդյանս Հավիդենից, եւ կամ Աստուծմե հերու է Հավիդյանս Հավիդենից։ Այս է մարդու իրավիճակը, քանի որ Աստված ստեղծեց մարդը, եւ գսե ժողովողի գիրքը երրորդ գլուխ գսե, եւ Աստված Հավիդենական շունչ դրեց մարդուս մեջ։ Այս
մեզ ցույց կու դա որ մարդը հավիտենական գաբրի մի քանի տարի այս մարմինի մեջ բայց մեր հոգին հավիդյան է ուրեմն երբ որ մենք գնդրենք ոչ աստծո ծրագրի ծրագիրը եւ հիմա այդպես է այս ինչ որ հիմա գսորվեցնեմ ինչու գսեմ ձեզ մարդը բաժնվեցավ աստծուի եւ ինչ որ ալ գնի մարդը չի գրնար աստվածավայել գյանք ապրիլ թող բոլորս լավ հասկնանք քո մեջ իմ մեջ փնության մեջ գա աստվա ոչ աստվածավայել գյանք փափակ ունինք գուզենք աստծո հաջերի ելնանք թերևս գուզենք լավ լերևնանք գուզենք աստված մեզի օրդնե նույնիսկ որ գմերնինք թաղումի ընթացքին գաղութենք որ աստված մեզի երգին տանի եւ այլն այս բոլորը իմաստ չունի մարդը ինքնապերապար եթե ոչինչ չանե առաջին բանը որ դու պետք է սորվի կամ երկրորդ գետը որ դու պետք է սորվիս թո դու մարդ արարածը բաժնված է աստծո մեջ լուծում չգա չես կարող ոյ մեկ ձևով դու աստծո մոտենաս եթե աստված ինք քիչ էլ օբիդեսեմ եթե ինք չմոտենա քեզ այս է շատ կարևոր է եւ ես կգարձեմ որ մեր սիրելի քրիստոնյա ցագերդյալ հայերը այս կետը չեն գիտեր մեծամասնությունը չգիտեր մենք կգարձենք որ երբ որ աստված գսենք աստվածան մեզի պիտի լսե երբ որ գաղութենք աստված գլսե ոչ բաժնված ես տուն եւ աստված բորա գանչե աղոթե ուզածը դրե աստված չի լսեր քանի որ մարդը ընդրեց մարդ էությունը մարդ անձնավորությունը մարդ ստեղծվածը ընդրեց իր ծրագիրը եւ իր ծրագիրը հավիտենական աստծո ծրագրեն հերու լալն է անոր համար աստված եթե մի բարդեզեն վրընդեց ատամը եւ եվան Եթե մի բարդեզին մեջներ այդ մեծ հավիտենական ծրագիրը օրտնապեր ուրախ փոխանցելից լեցուն արատ գյանք որ աստված որոշած էր դալ մարդուս բայց մարդը ընդրեց իր ծրագիրը եւ աստված ասավ քնա քո ծրագիրդ գազմե եթե գրնաս եւ մարդը այդ օրվն է եթե մի բարդեզեն մինչեւ այսօր մարդը իր սահմաններով իր դարողություններով չի գրնար աստծո մոտենալ ինչ պատահեցավ ինչ պետք է լա չէ որ ասինք աստված սեր է չէ որ ասինք որ աստված գսիր է մարդը այս վիճակը արդյոք չեք կարծեր թե աստծո ցավ պատճառեց երբ որ գտեսնա իր սիրածը միակ աստծո սերը մարդն է իր սիրածը ընդրեց սխալ ուղություն եւ այսօր այդ սխալ ուղության հետևանքով չարչարանքներու մեջ է թարերի վեր աստծո սիրտը քթած սիրտը խաղաց աստված ասավ այս մարդը ինքն իրու ինչի գրնար մաքրել ինձ քալու համար ինձ մոդենալու համար այս մարդը ինձ մեջ ուժ չունի ինձ մոդենալու համար բաժնված է անչատված է ինձ մե հերացած է չի գրնար դառնալ ինչ որով է չի գրնար դառնալ ես պետք է լուծում մգտնեմ հալելույա այդպես ասավ աստված Ինք որոշեց լուծումը եւ լուծումը շատ բարձ է սիրելի քուր եղբայրներ եւ որ մենք կտեսնենք լուծումը միակ Հիսուսն է Հիսուսն է միակ պատասխանը հիմա մի դեսեմ ցեզ ինչու Հիսուս գադարյալ աստված գադարյալ մարդ եւ որ հայր աստված դեսավ մարդուս սխալ ընդրությունը եւ հավիտենական թժողքը Աստծո սիրտը խաղացավ թրթած ասավ ես չեմ կարող թողնել իմ զավակները իմ ստեղծվածները հավիդյանս հավիդենից ինձ մետուրս ապրին քանի որ որոշված է մարդը հավիդյան պիտի ապրի չեր գրնար աստված գանկնեցնել մարդուն կյանքը այդպես ստեղծեց եւ իր ստեղծագործությունը այո եւ ամեն է միշտ ուրեմն լուծումը պետք է լուծումը այ դեր աստված ասավ ես պետք է երթամ եւ ես պետք է այս մեղքի հարցը լուծեմ Ես պետք է արիտ տամ եւ մեմը եւս ընդրություն տամ որ անոր հասկնա իր հավնական գորուստին ցավը կարողանա վերաթառնա այդ իմ լուծումս որ ես կուտամ եւ այդ լուծումը խաչներ սիրելի ժողովուրդ Աստված իր միածին որդին ղրգեց որբեսի Հիսուս Քրիստոս Աստվածը լալով մեր այդ անեծքը այդ մահը որ մենք հոգևոր մահ բաժանում ունենք ինք իր վրա առնելով խաչին վրա այդ հարցը լուծեց
այն բաժանման հարցը, խաչը գամուրջի նման եղավ, Հիսուս եղավ գամուրջը, մարդուս եւ Աստծո, քանի որ Հիսուս գադարյալ մարդ, գադարյալ Աստված է, անոր համար պետք է որ մարդը միացնի Աստծո, միակ այն էր լուծումը, քանի որ մարդը միակ չի գրնար միանալ Աստծո, եւ Աստված սուրբ լավոր լալով չի կարող միանալ մեղավորին, պետք էր որ անպայման մեղքը իր վարձքը ունենար, եւ պետք է որ անպայման մարդը ներգայացում ունենար, Հիսուս ներգայացուց մարդը հոր Աստծո առաջ, Հիսուս իր խաչով, իր մահով մեղքին վարձքը իր վրա արավ, ինք մերավ բաժնվեցավ իր հորմեն, խաչության վրա, խաչելության վրա հայր գսե, գբաժնվին, ինչու բաժնվեցար ինձ մե, ինչու թողեցիր ինձ, այդ բաժանումը գդարվեցավ, Հիսուս ինք ապրեցավ այդ բաժանումը, որովհետև իր մով մարդը կարողանա միանալու, հալելույա, այն ծրագրին, որ Աստված որոշած էր առաջին օրեն. Միակ միջոցը, պատասխանը Աստծո սիրո եւ մեղքին Հիսուս Քրիստոսն է։ Անոր համար գսենք, առանց Հիսուսի փրկություն չկա։ Հիսուսն է ճշմարտությունը, կյանքը, ճանապարհը։ Միայն ինքն է, որ գրնա միացնել մեզ Աստծո, միայն ինքն է գադարյալ Աստված, գադարյալ մարդ։ Անոր համար մենք կաղոթենք միայն Հիսուսի, Հայր Աստծո Հիսուսի Սուրբ Օգիով, ինչու՞, գադարյալ մարդ, գադարյալ Աստված, ինքն է որ մեզ միացուց, ես չեմ կարող աղոթել մարդուս, որչաբար սուրբ լայտ մարդը, ես չեմ կարող աղոթել այս կամ այն սուրբերուն, ոչ, քանի որ ինք չի գրնար ինձ միացնել, ինքն էլ իմ նման մեղավոր է, միայն մեկը պետք էր, որ գադարյալ Աստված եւ գադարյալ մարդը լալ, որ ինձ կապեր հորը հետ, միան մեկը գրնա իմ ինձ հասկնալ եւ ինձ մոդեցնել հորը, քանի որ ես բաժնված եմ, եթե Հիսուս չլա, ես որչապ աղոթեմ, իմ աղոթքս իմ Աստծունի, որչապ խելոք լամ, իմ խելոքությունս իմ Աստծունի, Հիսուս եկավ եւ մեզ գամեց հորը հետ, հալելույա, անոր համար գադարյալ մարդ, գադարյալ Աստված մեզ գամուրջրավ հորը հետ, իր մեղքով, ներոթյուն իր մահանալով մեր մեղքերը գրեց, իր հարությունով մեզ համար զորություն տվեց, եւ միակ ինքն է, որ եղավ ճանապարհը մեր փրկության։ Երբ որ փրկություն գսենք, ճիշտ այս է։ Եթե փրկություն չդար Հիսուս, մենք մեր կյանքին այս աշխարհեն հետո դժոխքի մեջ ենք։ Ինչու՞, քանի որ Աստուծո մեջ հերու ենք։ Մարդս բնականաբար դժոխքի մեջ է։ Եվ ես այդ կուզեմ բացատրել։ Դժոխքը բնական բան մնե մարդուս համար։ Անոր համար է, որ Հիսուս եկավ, որ մեզ փրկե այդ մեղքի բնական արդյունքեն կամ հետևանքեն, որն է դժոխքը։ Եվ որ գսենք, մենք փրկությունը ստացանք Հիսուս Քրիստոսով, այն հավիտենականն է, որ մենք կերտայինք հավիտյան գորուստի, Հիսուս եկավ եւ մեզ հավիտենապես իր կյանքով, իր սիրով, իր մահով, իր հարությամբ մեզ քաշեց դեպի հորը։ Ուրեմն, քիչ առաջ գսեի, մարդը չի գրնար դեպի հայրը, ինչ ընե մոդենա։ Հիմա ճիշտ հակառակ եղավ, հայրը ինքը եկավ դեպի մեզ, Հիսուս Քրիստոս, գադարյալ Աստված, գադարյալ հայր, մոդեցավ մեզի, եւ ինք ըրավ այն բանը, որ մարդը երբեք չեր գրնար ընել։ Աստված իր սերը մեզ հայտնեց սկսե Հիսուսով, որ մինչդեռ մենք մեղավոր էինք, Քրիստոս մեզի համար մերավ, Հռոմեացիս 5-րդ գլուխ։ Մենք մեղավոր էինք, Հիսուս ինք մեզ համար մերավ, Հիսուս միակ ճանապարհն է դեպի Աստված, սիրելի քուրի եղբայրներ։ Այսօր համար է, որ քրիստոնեությունը, Քրիստոսը միակ լուծումն է այս աշխարհին։ Երբ որ Հիսուսը, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, ես եմ թուրը, ես եմ հարությունը, երբ որ այս բանը Հիսուս գսե, մինակն է այդ բանը ընողը, ուրիշ լուծում չկա։ Ավետարանը կսորվեցնեմ այսօր ձեզ, ավետարանը կհիշեցնեմ ձեզ այսօր։ Մենք պետք է մեր ժողովրդին ասենք, որ դու որջամալ բարի լաս, քանի որ մարդ ես, դու դժոխք պիտեր տաս, եթե չընդունիս էր Հիսուս Քրիստոսը, հիմա այս մեր հաջորդ գետը պիտեր լա այս բանը, ինչ պիտեր ընեմ, Հիսուս այս գործը գադարեց շատ լավ, մենք հայրս բոլորս գիտենք, որ Հիսուս խաչ ելավ եւ այլն, բայց հիմա ինչ պիտեր ընեմ, մենք պետք է անհատապես ճանաչենք դեր Հիսուս Քրիստոսին, անհատապես մենք պետք է ընդունինք
դեր Հիսուս Քրիստոսին։ Անհատապես մենք պետք է հավատքով մոտենանք դեր Հիսուս Քրիստոսի։ Անհատապես պետք է աբաշխարենք ընդունելով մենք մեղավորենք։ Գիտեք, եթե մեկը գսե, որ ես անչավալ մեղավոր չեմ, այդ մարդը չի գտնար փրկվիլ։ Գփրկվի միայն այն մարդը, որ գանտրատառնա, որ ինք թժողքի մեջ է, եթե չընդունի Հիսուսը։ Գընդունի, միակ այդ մարդը գփրկվի, երբ ինք գանտրատառնա, որ ինք իր էությունը Աստծո մեհերու է, ինք իր էությունը Աստծո հագարակ է։ Եվ այս բանն է, որ սիրելի քույր եղբայրներ, մենք պետք է անտրատառնանք եւ տեսնենք այս կետը մեր ամեն մեկուս կյանքին մեջ։ Մենք պետք է այսպես խոսենք, այսպես ցույց տանք մարդկանց, այսպես բացատրենք մեր հայրերուն, քանի որ շատեր այսօր մեզ գսեն, լավ ենք, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, ես լավ մարդ եմ։ Չէ, դու եթե այսպես շարունակես, եթե Հիսուսը չընդունիս, Հիսուսի խաչին վրա ըրած, եթե դու չանտրատառնաս, ասեմ քեզ, դու մեղավոր ես։ Պիտի հավատանք Հիսուսի, պիտի մոտենանք Հիսուսի եւ պիտի աբաշխարենք, որ ստանանք Սուրբ Հոգին։ Մեզ գսեց Սուրբ Գիրքը գործ առաքելոցին մեջ, ինչ պետք է ընենք, որ մենք Սուրբ Հոգին ստանանք, կամ փրկվինք։ Պետրոս գսե, աբաշխարեցեք, ասել է, ետ դարձեք ձեր եսերից, ետ դարձեք ձեր գարձածներից, ետ դարձեք ձեր մտքերից, աբաշխարեցեք, խոստովանեցեք մեղքը, խոստովանեցեք, որ դուք էյությամբ հավիտենական էյակ եք, որ դժող պիտի երթակ։ Խոստովանի, աբաշխարել, ասել է նա խոստովանիլ, երկրորդ ընդունիլ, որ Հիսուսի խաչը քեզ համար է, իսկ երրորդ կսե մգրդվեցեք, ասել է նվիրվեցեք, հանձնվեցեք, ոչ թե երեխա մգրդության մասին է խոսքս, այլ աբաշխարության մգրդության մասին է խոսքս, որ դու հասկացել ես այս բոլորը, որ դու ընդունել ես Հիսուսը, որ դու լացով գուկաս եւ գսես, Տեր, որ չափ կսիրես ինձ, փառք քեզ, որ ինձ կսիրես, ինձ ինձպես մեղավորին դու ունքո կյանքդ տվիր, ես արժանի չեմ փրկվելու, բայց դու եկար դեպի ինձ եւ ինձ փրկեցիր, ես չեմ ուզեր իմ հավիտական կյանքս քեզ մեհերու բահել, ես կուզեմ քեզ հետ լինել։ Մարդը գանտրատառնա այս աբաշխարությունը եւ գսես, Սուրբ Հոգիի բարգեւը պիտի ստանաք, եւ այդ Սուրբ Հոգիի բարգեւը այն բարգեւն է, որ դերը ինք պիտի քա եւ ինք բիդի աբրիկո մեջ, որբեսի դու կարողանաս քայլել դեր Հիսուս խոսքին համաձայն։ Հալելույա։ Գասկնակ, քիդություն չէ, ինչ որ ցես գսեմ, մինչև երրորդ կետը ցես սի ինչ պատահեցավ, բայց հիմա արդեն ցես գսեմ, ինչ պիտի անես դու, քանի որ նորեն ընդրությունը կոնն է։ Եթե Ադամ եւ Այն ընդրության մեջ մնաս, դու դժոխ պիտի գնաս, երկրորդ ընդրությունը պիտի անես, առաջին ընդրությունը քո ցերկը չէր, քու քանի որ այս մարմինի մեջ մտար, ընդրություն չրիր, այս մարմինը մեղավոր է, դու դժոխ ես գնալու, բայց այստեղ գա ընդրություն, դու հիմա այս բանը լսելից հետո, լսելուց հետո ընդրությունը դինչ կնես, քո հասկացար, որ դու ով ես, ինչ ես, ուր երթաս, դու հասկացար, որ դու դժոխ գնացող մարդ ես, հավիտյան պիտի ապրիս, փախուշ չգայ, դա լսեմ քեզ, շատեր գսեն, կմեռնին, կվերջանա, ոչ, միա մարմինը թոս կթողնես, հոգիդ կշարունակվի, հավիտենական է քո կյանքը, ժողովուրդ, մի խապվիկ այդ աղանդներուն կամ այդպեսի մարդկանց, որ գսեն, որ մերնելուց հետո բրձավ, ոչ, եւ հոսե լրջությունը, եթե հավիտենական չլար, չէի կարոզեր նույնիսկ, Հիսուս խաչը չէր կար նույնիսկ, եթե հավիտենական չլար այս ամեն հարցը, ժողովուրդ, եւ քանի որ հավիտենական է Աստված իր միածին որդին տվավ, քանի որ հավիտենական է քո կյանքիդ արժեքը, քանի որ գսիրեք ես Աստված, հավիտյան գսիրեք ես, անոր համար Հիսուս Քրիստոսը քեզի համար մերավ, քանի որ հավիտենական հետ, հավիտենականության հետ կխաղանք սիրելիներ, այստեղ հավիտենականության մասին կխոսենք, այստեղ մի քանի դարվա մասին չէ, որ ուզածդ ընես եւ գալես գնաս, հավիտենական հարց է, որ այսօր վնե ընդրություն պետք է դու ունես, այսօր վնե պետք է կաս այդ ընդրության եւ այսօր վնե դու պետք է հավատաս այդ գեդին։ Հալելույա, հալելույա, փառավոր վիդերը, օրդնյալը լա մեր դերը, մենք իսկապես ուրախ ենք, որ այս խոսքերը գրնանք փոխանցել ձեզ, սիրելի քույր եղբայրներ, օրդնված լա մեր դերը իր փառքին մեջ։ Հալելույա։ Մի քանի վարգյան եկեք այս երգը լսենք, եւ այս երգից հետո մենք պիտի շարունակենք մեր այսօրվա այս դասընթացքը դիրոջ փառքին համար։ Պատրաստված կանք, մի քանի վարգաներ են, գվերակտնենք իրար։
Ցին եկել կողմի ուշանակ, բաց է ճամփան սուղ է ժամանակ, մեր մեջ կանգնած ձայնով քաղցրալու, կսե ինձ եկու։ Օ, ինչքաց պիտի երաջվա, երբ հրգիչ կեզի հետ միանար, եվ այել են դեմքի դուս նշեր, մեր երկնային տան մեջ։ Ո, ինչքաց պիտի երաջվա, երբ հրգիչ կեզի հետ միանար, եվ այել են դեմքի դուս նշեր, մեր երկնային տան մեջ։ Նա իր ավել կուղ է ամենում, իր գուտն ամբավ է և սերն անհում, զայն մեր անդյան հրգիչն անվանել, մի վարանիք եկել։ Ո, ինչքաց պիտի էլ աղջվա, երբ հրգիչ կեզի հետ միանա, եվ այել են դեմքի դուս նշեջ, մեր երկնային տան մեջ։ Ո, ինչքաց պիտի էլ աղջվա, երբ հրգիչ կեզի հետ միանա, եվ այել են դեմքի դուս նշեջ, մեր երկնային տան մեջ։ Անցանք ձայնինը լանք հնազդան, մենք հալ կրկնենք հավեն ու սիրալու, թերմ կկանչե եկու։ Ո, ինչքաց պիտի էլ աղջվա, երբ հրգիչ կեզի հետ միանա, եվ այել են դեմքի դուս նշեջ, մեր երկնային տան մեջ։ Ո, ինչքաց պիտի էլ աղջվա, երբ հրգիչ կեզի հետ միանա, եվ այել են դեմքի դուս նշեջ, մեր երկնային տան մեջ։ Շատ լավ, սիրելի քուրի աղբայրներ, վերակտնենք այս կարևոր մեր թեմային վրա, եւ այս թեման է, որ մենք հիմա պիտի իրար հետ քննարկենք։ Ասիցեզի, ինչպես այսինքն արգսե, Հիսուսն է միակ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, եւ մենք պետք է հավատանք Հիսուսի իրաց գործին, ինչ որ գադարեց, ինչ բան որ մեզ դվավ, ինչ բան է որ մեզի հարաճ բերավ, խաչին վրա ինչ հրավ, այս բոլորը շատ կարևոր են։ Բայց մենք այստեղ կարևոր բան կա, որ գուզեմ ճշտել, հետեւյալն է. Հավատալ Հիսուսին։ Ինչ ասել է հավատալ Հիսուսին։ Ինչ ասել է ընդունիլ Հիսուսը։ Այստեղ կարևոր մի քանի 6 կետեր կան, որ ես կուզեմ այս 6 կետերը ցեզի հիշեցնել։ Առաջին բանը, մենք հայերս պրոբլեմ ունենք, քանի որ բոլորը գսեն մենք կհավատանք Հիսուսին։ Բայց ասեմ ցեզի, հավատալը 6 կետերով ընդհանուր պիտի հասկանանք, թե ինչ ասել է հավատալ։ Առաջին, հավատալ, երբ որ գսեմ ես կհավատալ Հիսուսին, ասել է որ ես կընդունիմ Հիսուսին իբրին փրկիչը։ Այստեղ կճարաչ ասի, ես մեղավոր, ես առանց Հիսուսի ոչինչ չեմ գրնարնել, ես չեմ գրնար դիրոջ հաջերի ընլան, ես չեմ գրնար փրգվիլ, ես չեմ գրնար դիրոջ ոյվի մեկ ծելով ազդո հետ գաբի մեջ ընլալ, Հիսուսն է փրգիչը, Հիսուսն է միակ փրգիչը, ես գնդունիմ իրեն իբրի միակ փրգիչս, քանի որ ես գիտեմ, որ ես մեղավոր եմ, շատ կարևոր է։ Շատեր կան գսեն կհավատանք Հիսուսի, բայց չեն հավատար, որ ենք մեղավոր են։ Շատեր գսեն կհավատանք Հիսուսի, բայց չեն կարծեն, որ Հիսուս անչափալ կարևոր փրկիչ է։ Ինչ են փրկեց մեզի։ Հասկնանք։ Չէ, հավատալ ասել է նախ ընդունիլ,
որ Հիսուս իմ փրկիչս է։ Երկրորդ, հավատալս էր վստահիլ, որ ինք իմ հզոր Աստվածն է։ Իմ կարևոր, ամենակարևոր, հզոր վստահությունս գտնեմ դեր Հիսուս Քրիստոսի վրա։ Ոչ տրամիս վրա, ոչ առողջության վրա, ոչ ավանդության վրա, ոչ մեր եկեղեցիներու վրա, ոչ ինչ գիտեմ, այս կամ այն կառավարություններու վրա, ոչ։ Իմ վստահությունս գտնեմ դեր Հիսուս Քրիստոսի վրա։ Եթե կսեմ ես կհավատամ Հիսուսի, ասել է ես կվստահիմ Հիսուսի։ Ամեն։ Հալելույա։ Երրորդ կետը, երբ կսենք մենք կհավատանք Հիսուսի, ասել է որ մենք կհետևինք Հիսուսի իբր մեր բարի հովիվը։ Հետևիլ։ Հետևիլ։ Ես այսօր մեծ խնդիր գտեսնենք մեր ընդհանուր ինչպես ասեմ հայ ազգի մեջ։ Հետևիլ չենք սիրել։ Գուզենք որ Աստված մեզ հետևի։ Մենք բամսենք ինքը մեզ հետևի հետևեն։ Բայց այստեղ կարևոր է, կարևորը ոչ թե Աստված մեզ հետևի, այլ մենք հետևինք ինք բարի հովիվ է։ Կառնուկի նման պետք է սորվիմ հետևիլ Հիսուս Քրիստոսի։ Կառնուկի նման պետք է ես սորվիմ իր քայլերուն հետևիլ, իր պրինցիպին, իր ուղղության, հավատալս էլ հետևիլ, հավատալս էլ վստահիլ, հավատալս էլ ընդունիլ, այս բոլորը գա հավատալ բարին մեջ։ Եվ մենք շատ լավ գտեսնենք, որ մեր սիրելի, մեր սիրելիները, որ գսեն մենք կհավատանք Հիսուս Քրիստոսի, ասեմ ցեզ, որ այս բոլոր բաները չգան անոր մեջ։ Եկեք շարունակենք, երբ որ գսենք հավատալ Հիսուս Քրիստոսի, ուրեմն ընդունիլ, վստահիլ, հետևիլ, շարունակենք, նայեցեք ուրիշ բաներ կան։ Հետո այստեղ կա նվիրվիլ իրեն։ Նվիրվիլ Հիսուսի, նվիրվիլ Հիսուսի ինձ սիրող Փեսայի նման։ Սուպկիրքը մեզ գսե, որ Հիսուս Փեսան է եկեղեցին իր հարսը։ Հավատացյալը պետք է սիրահարվի Հիսուսին։ Մենք շատերուն կգնան գսել՝ դու կհավատաս Հիսուսի։ Պիտեսեն այո։ Բայց երբ ասենք դու գսիրես Հիսուսին, դու սիրահարված ես Հիսուսին, այդտեղ արդեն շատերը այսպես պիտի գասկածներ բարձացնեն։ Հավատալ ասել է նվիրվիլ, սիրահարվիլ, հանցնվիլ Հիսուս Քրիստոսի իբր մեր սիրալի Փեսան, որ ինք սիրո հետևանքով եկավ մեզ օրհնեց, մեզ փրկեց, մեզ ազատագրեց, քանզի գսիրե մեզ։ Այո, Հիսուս կսիրե մեզ, եւ քանի որ ինք կսիրե մեզ, եթե ես կհավատամ իր սիրո, ես ալ կպատասխանեմ զինք իրեն իմ սիրո պատասխանով, ես ալ գսիրեմ իմ դիրոջը օրհնյալ լա, հալելույա։ Հավատալ նաեւ ասել է հնազանդիլ, հնազանդիլ Հիսուսի իբր իմ դերը։ Եվ այստեղ շատ պրոբլեմներ ունենք։ Շատ մարդիկ կկործածեն Հիսուսին, գաղոտեն իրենց օրտություններու համար, իրենց դան համար, իրենց խնդիրների համար, բայց շատ քիչեր կան, որ գհնազանդին Հիսուս դերը, դեր ասել է հրամայող, դեր ասել է գեներալ, դեր ասել է առաջնորդ, դեր ասել է թակավոր, քիչ հետո միտեսենք, դեր ասել է ինք հրամանները դվող, եւ ոչ թե ես։ Ուրեմն երբ որ ես կսեմ գհավադամ Հիսուս Քրիստոսի, ասել է որ ես կհնազանդին իր խոսքերուն։ Գհնազանդին ես ավետարանի խոսքին։ Ես կհնազանդին Հիսուսի խոսքին։ Մեր հայերուն մեջ քանիներս կճանչնանք Տիրոջ խոսքը, քանիներս քիդենք Աստծո խոսքը։ Քանիներս քիդենք Հիսուս ինչ ասած է, ինչ սորվեց ու ծածե, չենք գիտեր։ Եվ այդ նույն մարդիկ կսեն, մենք կհավատանք Հիսուսի։ Հասկանալի բան չէ։ Չգա, հավատք չգա, եթե հնազանդություն չգա, վստահություն չգա, նվիրվիլ չգա, ընդունել չգա։ Հասկանալ, գապ ունի իրար հետ։ Անորմալ այս ուրզեցի այս հավատք բառը այսպես լրացնել ցեզ, այսպես լայնցնել, որպեսզի հասկնաք քույր եղբայրներ, թյուրին հեշտությամբ կհավատամ միսեք։ Այս քայլերում մեջ պետք է ըլանք, որ դերը դառնա մեր դեր բրդիչը եւ մեզ բրգե մեր հանցանքներեն։ Եթե այսպես չենք հավատար Հիսուսի, մենք դժոխքի ճամփուն մեջ ենք, ասեմ ցեզ, դու կարաս եկեղեցի երտաս ամեն գիրակի, կարաս բարի կորձերն էլ, բայց եթե այս տեսակի, այս վեց կետերով դու չես նվիրվի դիրոջը, դու վերստին ծնված ես, դու բրգված ես, դու հավիտնական կյանք ունես բայց դժոխքի մեջ։ Իսկ վերջին կետը հավատալը ասել է ծառայել։ Ծառայել ինչպես ծարամը գծարայե իր թագավորին։ Հիսուս թագավոր է, չմորնակ։ Չմորնակ, Հիսուս թագավոր է։ Եվ մենք կանչված ենք ծառայել Հիսուս Քրիստոսի։ Հասկանաք սիրելի, ուզեմ գրտնել այս երեք կետերը, այս վեց կետերը, որպեսզի շատ շուտ մեկադալ հիշենք իրար հետ։ Հիսուսի հավատալ ասել է ընդունիլ Հիսուս իբր իմ փրկիչ։ Հիսուսի հավատալ ասել է վստահիլ իբր մեր կարող հզոր Աստված։ Հիսուսի հավատալ ասել է հետևիլ
իբր իմ բարի հովիվ։ Հիսուսի հավատալ ասել է նվիրվիլ սիրո մեջ իմ պեսային։ Հիսուսի հավատալ ասել է հնազանդիլ իմ դիրոջը իր ամբողջ եւ բոլոր խոսքերուն այո եւ ամեն։ Հիսուսի հավատալ ասել է ծառայել դիրոջը իր տանը մեջ, իր եկեղեցին մեջ, նախ այդտեղից կսկսի։ Հավատացյալներու մեջ, միապանության մեջ։ Այս է հավատալը։ Եթե այս վեց կետերեն մի կետ բագաս է քո մեջ, դու վերանայիր քո հավատքդ, դու թերևս Տեր բրգված ճես։ Եթե այս վեց կետերեն մեկը քո մեջդ գդադամսի, աբաշխարե, զղճա վերադարձիր։ Պետք է որ մեր հավատքը դադարյալ այս տեսակի հիման վրա դադարյալ հավատքը լա։ Պետք է որ մեր հավատքը Հիսուս Քրիստոսի այս ծևով դրսևորվի։ Ուրեմն սիրելի քուրի եղբայրներ, գտեստեք շատ կարևոր թեմաներ այսօր մենք կխոսենք այստեղ։ Աստված սեր է, Աստված սիրեց մարդուն, ընդրեց մարդուն, ծառը ստեղծեց մարդուն, որպեսզի մարդը դադարյալ ապրի, ուրախ ապրի այս աշխարհի մեջ, հավիտենական ապրի, բայց մարդը ընդրեց հավիտենական թժողքի ճանապարհը, եւ մարդը սկսավ հերանալ Աստծուց մեջ, եւ ոչ մի բան չի կարող մոտեցնել մարդը Աստծուց, բացի երբ Աստված ինք իր որդին ղրգեց Տեր Հիսուս Քրիստոսը, եկավ այս աշխարհ, իր անձը տվավ, գամուրջ եղավ մարդը Աստծո միապանվելու։ Եվ Աստված գոչ կնե այսօր, ով հոգնածներ, բեռնավորվածներ, ով մեղավորներ, դարձի եկեք, ընդունեցեք, համբուրեցեք որդին, ընդունեցեք Հիսուսը, Հիսուսը միակ ճանապարհն է, որ քեզ պիտի միացնե քո հորը, եւ պիտի վերակտնես այն ընդրությունը ընելով, վերակտնես հավիտենական Աստծո ճանապարհը, թրախտային ուղությունը։ Ուրեմն այսօր այդ ընդրությունը ըրե, այսօր այդ ընդրությունը ըրե, որ նվիրվես Տեր Հիսուս Քրիստոսին, ինչպես որ պետք է, որ հանձնվես Տեր Հիսուս Քրիստոսին, ինչպես որ պետք է, ընդունիր, որ դու մեղավոր ես, դու առանց Հիսուսի դժոխք կացող մարդ ես, դու քո գյանքիդ նպատակը չունես, այո, թերևս քորձ ունիս, դու ունիս, երեխա ունիս, ամեն ինչ ունիս, բայց գյանքիդ նպատակը այն չէ, գյանքիդ նպատակը այն է, երբ Աստված ինքը քեզ գյանք կտա, ինք քեզ հետ կլինի եւ դու իրեն հետ կլինես։ Ինչ պիտի անես հիմա։ Եվ հուսամայս իմ խոսքս շատերուդ համար է, սիրելի հավատացյալ, այս նաև քեզի համար է։ Ես որ այս բանը կփոխանցեմ քեզ, ես ալ պետք ունիմ լսելու այս բոլորը, չմոռնանք ամենեն կարևորը, որպեսի շիդակ ծևով նաև փոխանցենք մեր սիրելի եղբայրներուն, քույրերուն, հայրենագիցներուն, շիդակ ծևով փոխանցենք ավետարանը, ոչ թե մեր ուզած ծևերով, այսպես է։ Մարդկանց այսպես սիրելու գեղեցիկ խոսքերը ասելով չէ որ մարդը կփրկվի, պետք է բացադրվի, մարդ, սիրելի մարդ, հավիտենական մարդ, դժոխք կնաս, Աստծո մեջ հերուի դլաս, մահ պիտի ապրիս հավիտյանս հավիտենից, դարաբանքի եւ չարչարանքի մեջ, վերադարձիր շուտ, Աստված կսիրե քեզ, քեզ համար ինք կատարեց այն բանը, որ դու չէիր կարող կատարել, ինք կատարեց խաչին վրա, ընդրությունը ըրե Հիսուս Քրիստոսը ընդրե։ Եվ այդ Հիսուս Քրիստոս ընդրելը բարձ աղոթք մնե ճշմարիտ սրդետ եգող աղոթքը, որ գսկսի, բայց աղոթքը, որ պիտի շարունակվի քո կյանքիդ միջև վերջ։ Եվ այս աղոթքը շատ բարձ է, զղջումի աղոթք, ինչպես այստեղ գրեստես. Ես գնդունիմ դեր, թե ես մեղավոր եմ, դեր ես գնդունիմ, որ ես ստեղծված եմ քեզ հետ հավիտյանս հավիտենից ապրելու, բայց ես մեղավոր եմ, ես չեմ կարող, ես ով դեր գզղջամ իմ կորձերուս վրա, իմ անցնագետրոն գյանքիս վրա, գզղճամ իմ անդարբերության վրա, ես գժղտամ, գզղճամ, երբ կտեսնեմ իմ գյանքս ինքնագամությունով գաբրեմ, երբ կտեսնեմ, որ ես իմ գարձիկներով քայլածեմ, երբ կտեսնեմ, որ մարդկանց հաջելի եղած լալով քայլածեմ, գզղճամ դեր ները ինձ մեղկերս, ները իմ անցնագետրոն մեղկերս, ես չեմ ուզեր Ադամի Եվայի նման իմ գարձիկներով գնամ առաջ, ները ինձ դեր։ Եվ ահա կհանցնվիմ քեզ Հիսուս, կհանցնվիմ քո սիրո, կհանցնվիմ քո խաչելության, գնդունիմ, որ իմ համար խաչվեցար եւ մերար, գնդունիմ, որ իմ բրգիչս ես, գնդունիմ, որ իմ տակավորս ես, իմ պեսած ես, իմ հրոզորացված ես, իմ դերս ես, ես գնդունիմ քեզ դեր, գնդունիմ եւ քեզ գսեմ, արի իմ ջանկիս ամենը կարևոր դեղը նստի, արի եւ այդտեղ դու իշխեի բր տակավոր, դու եղիր իմ դերը, իմ բրգիչ, իմ առաջնորդը ամեն բանի մեջ։ Ես չեմ ուզեր ինքնագետրոն ապրիլ, ես կուզեմ դու խոսաս, և ես հնազանդեմ քեզ դեր, հալելույա։
Եվ այս աղոտքի ընթացքին գսես նաև դեր խոստանամ, ես իմ կատարյալ բաժինս ընել, ամեն օր քո խոսքիդ մեջ մնալով, ամեն օր քո կամքիդ մեջ մնալով, գխոստանամ իմ մարդկային ընդրություններս ընել, ամեն օր քեզ հաջելի ըլլալու համար. Եվ թող պարավորվի երրորդության Աստվածը, եթե այսպես աղոտք իր, հենց հիմա Աստված անգեղծ աղոթողին գլսե և գցույց կուտա. Հալելույա, պարավորվի մեր դերը, սիրելի քուր եղբայրներ. Այսօր այս կանը, պիտի շարունակենք, թե ինչ է հավատացյալին կյանքը. Այստեղ մինչև հիմա խոսեցանք իրար հետ անհավատը, ինչպես կրնա հավատացյալ դառնալ. Հավինական թժող գնացող մարդը ինչպես կրնա մտնալ հավինական թրախ գնացող մարդ. Ինչ եղավ, ինչ պատահեցավ, ուրգից ուր, հասանք այնտեղ, որ Աստված գուզե, բայց չվերջացավ. Այստեղ սկիզբն է. Ինչ որ ասի, սկիզբն է, մեծ օրտնապեր դյանքին, որ դերը գսպասե քեզ. Եվ այսօր համար կար շապատ պիտի շարունակենք, թե ինչ պիտի ունես հիմա, հիմա ինչ պիտի ըլլա, երբ որ երեխամը գծնվի հետո, այս բոլորի մասին պիտի խոսինք. Եվ պիտի աղոթեմ, որ դու այսօր այս ինչ որ լսեցիր, կարողանաս փոխանցես ոևէ մեկի, կարողանաս փոխանցես այդ մարդուն, այդ ընտանիքին, այդ սիրած մարդուն, որ քեզ գսպասե, թերևս քո խոսքով մեկը պիտի պրգվի, այս վիդեոն գրնաս ցույց տալ մեկումը եւ իր հետ աղոթել եւ իրեն օգնել, համարները ասի գրնակ փնտրել այդ համարները, գրնակ գտնել, խոսիլ, փոխանցել, քուր եղբայրներ, Աստված գսե իմ ժողովուրդս կգործվի քիդության պատճառով, եւ մենք այսօր շփոթության մեջ ենք, քրիստոնյա հայ գսենք, կգարձենք որ քրիստոնյա ենք, կգարձենք որ երեխան կմգրդվի քրիստոնյա գլա, բայց ոչ, մի սխալվիք, երեխան պետք է այո դիրոջ հանցնվի, դերը օրտնի այդ երեխան ընտանիքը, բայց պետք է մեծնա այս խոսքերու վրա, երեխային ծնողները պետք է փրկվին, երեխային ընտանիքը պետք է փրկվի, երեխային բոլոր չորս կողմինը պետք է փրկվի, եւ երեխան պետք է փրկվի, այո Աստված ծրագիր ունի, սիրո ծրագիր ունի, բայց պետք է գիտնաս այդ ծրագիրը, քանի որ Աստված քեզ եւ ինձ միշտ ընդրության առաջ կտնե, ինչպես Ադամին հրավ, այսօր քեզին օրեն գնե նույն բանը, քանի որ Աստված սեր է, Աստված ընդրություն գուզե, որ մենք ընենք, սիրո նշան է, թող Աստված ձեզ արադաբես օրտնե, թող փառքը եւ բադիվը եւ օրտնությունը ըլլա մեր Տիրոջը հիմա եւ միշտ, հավիդյանս հավիդենից, հալելույա, ամեն եւ ամեն։